2012-13 թվականների ընթացքում հետազոտություն իրականացրեցինք Հայաստանի քաղաքական էլիտայի վերաբերյալ և առանձին դիտարկեցինք Հայաստանի Հանրապետության քաղաքական էլիտան և Լեռնային Ղարաբաղի քաղաքական էլիտան, որի արդյունքները հրապարակվեցին առանձին գրքույկում։ Այսօր ես կուզեի խոսել այդ հետազոտության մեկ շատ փոքրիկ հատվածի մասին, որը վերաբերվում էր այն խնդրին, թե ինչպես են Հայաստանի քաղաքական էլիտայի պոտենցիալ ներկայացուցիչները վերաբերում ժողովրդավարության գաղափարին։ Այստեղ ուզում եմ անպայման նշել, թե ինչ նկատի ունեն պոտենցիալ ներկայացուցիչները։ Մենք բացի գոյություն ունեցող էլիտան հետազոտելուց նաև առանձնացրեցինք ուսումնասիրելով էլիտայի ներկայացուցիչների կենսագրությունը, առանձնացրեցինք այն մի քանի հիմնական խմբերը, որտեղից, այսպես ասած, արտադրվում է էլիտայի ներկայացուցիչները, սկսած ուս խորհուրդներից, վերջացրած քաղցարայողներ, կուսակցական ակտիվ և այլն։ Ընդհանուր առմամբ առանձնացրել ենք 8 նման խմբեր։ Ինչ վերաբերում է ժողովրդավարության վերաբերմունքին, ուզում եմ անպայման շեշտել, որ գոյություն ունեն նաև հետազոտություններ, որոնք նվիրված են երկրներում բնակության կողմից ժողովրդավարության նկատմամբ վստահության չափմանը, օրինակ, որքանով են Ա կամ Բ երկրում ժամանակի ընթացքում նախընտրում ժողովրդավարություն որպես համակարգ այլ համակարգերի։ Այս ուղղությամբ նույնպես կան տարբեր մոտեցումներ, որովհետև ժողովրդավարության վերաբերմունքի չափումն էլ տարբերվում է, և մենք մեր հետազոտության շրջանակներում փորձեցինք կիրառել հայտնի բոլոր հիմնական մոտեցումները և ինչու՞ չէ նաև ավելացրեցինք որոշակի հարցեր մեր կողմից, որոնք հնարավորություն են տալու ավելի լավ հասկանալ ոչ միայն ինչպիսին է ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը, այլ նաև ինչպես է դա փոխվում կոնտեքստից ելնելով։ Եվ այսպես հարցերից կարծեմ ամենապարզ և ամենատարածվածը դա ուղղակի ձևով փորձել հասկանալ, թե մարդը որքանով է նախընտրում ժողովրդավարությունը։ Այս պահին հարցի ձևակերպում կոնկրետ չեմ հիշում, բայց ինքը պարզ հարցում է, թե արդյոք կարծում եք, որ ժողովրդավարությունը ձեզ համար նախընտրելի կառավարման ձև է։ Եվ այս պարագայում մենք ունեցանք դրական պատասխանների շատ բարձր մակարդակ և Հայաստանի Հանրապետության հարցվողների շրջանակներում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Տարբերությունը չնչին էր հոգուտ Հայաստանի, բայց նորից թվերը հստակ չնախանշելով, ասեմ, որ կարծեմ երկու դեպքում 80%-ից ավելը նշեցին, որ իրենց համար նախընտրելի տարբերակը ժողովրդավարությունն է։ Ընդ որում, երբ որ նայեցինք ըստ խմբերի, այստեղ կար որոշակի տարբերություններ, օրինակ ուսանողական խորհրդի ներկայացուցիչների համար ժողովրդավարությունը ավելի հաճախ էին նշում, որ իրենց համար շատ կարևոր է ժողովրդավարական երկրում ապրել։ Հաջորդ խնդիրը, որ փորձեցինք անդրադառնալ, դա այն էր, թե որքանով են հարցվածները համարում գոյություն ունեցող համակարգը ժողովրդավարական, որ սա նաև օգնում է հասկանալ, թե իրենք ինչ են հասկանում ժողովրդավարություն ասելով։ Մեկից 10-ը խնդրեցինք գնահատել, որքանով է համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համակարգը համարում ժողովրդավարական, և ունենք միջինի ցածր արդյունք, այսինքն համաթիվը մոտ 4.5-4.9 էր երկու դեպքերում։ Այս թիվը փաստորեն ցույց է տալիս, որ ընդհանուր վերցրած կարծիքները ցույց են տալիս, որ մարդիկ չեն համարում, որ իրենք ապրում են ժողովրդավարական համակարգում։ Հետաքրքրական էր, որ նույն ուսանողական խորհրդների դեպքում ուսանողական խորհրդի ներկայացուցիչների արդյունքները առանձնացան այն առումով, որ սա այն խումբն էր, որը ամենաշատն էր համոզված, որ իրենք ապրում են ժողովրդավարական համակարգում և նախընտրում են ժողովրդավարական համակարգում ապրել։ Եվ նույնքան հետաքրքրական էր, որ նույն քաղցարայողները ավելի պակաս հաճախ էին համարում, որ իրենց քաղաքական համակարգը, որտեղ որ իրենք բնակվում են, ժողովրդավարական է։ Մեկ քայլ առաջ գնալով, փորձելով հասկանալ ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը, մենք խնդրեցինք հարցվածներին, ինչը նաև տարածված է այլ հետազոտություններում, փորձել նշել, թե արդյոք ժողովրդավարությունը նախընտրում են
այլ տարբերակներից, այլ ընտրանքներից եւ նախանշեցինք որոշ այլ ընտրանքներ, այդ թվում նաեւ միակուսակցական կառավարում, սովետական համակարգին վերադարձ, խելացի փորձագետների կառավարում, ռազմական առաջնորդների կառավարում, մեկ ավտորիտար լիդերի կառավարում եւ այլն։ Այս պարագայում ժողովրդավարության կոմունակիստների համամասնությունը մի քիչ պակասեց համեմատաբար առաջին հարցին, երբ որ ուղղակի հարցնում ենք, արդյոք նախընտրում ենք ժողովրդավարությունը, սակայն նորից պետք է նշել, որ մեր հարցվածների մեծամասնությունը, կարծեմ 60%-ից ավելի երկու պարագայում էլ, նորից, այսպես ասած, հավատարի մնացին ժողովրդավարությունը եւ ասացին, որ ինձ համար դա ավելի նախընտրել է ժողովրդավարական համակարգը։ Հաջորդ երրորդ քայլը, որով մենք նորից փորձեցինք ստուգել ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը, դա ոչ միայն ընդհանրական ժողովրդավարության եւ դրա այլ ընտրանքների մասին կարծիքի հարցնելն էր, այլ որոշակի ժողովրդավարության համար կենսական նշանակություն ունեցող ինստիտուտների մասին կարծիք հայտնելն էր, թե որքանով է արդյոք հարցվողի համար ընդունելի ենթադրենք կուսակցական համակարգի վերացումը կամ մամուլի ազատության սահմանափակումը կամ ընտրությունների չանցկացումը կամ պարլամենտի ծրումը։ Նորից հարցերի ամբողջ ցանկը կարող եք գտնել գրքույկում։ Արդյունքները շատ հետաքրքրական էին, մանավանդ հաշվի առնելով, որ նշվածս ինստիտուտները որպես կանոն հարցումներում հանդես են գալիս որպես վստահության լուրջ դեֆիցիտ ունեցող, այսինքն եթե նույն հայաստանցիներին հարցնում ենք, որքանով եք դուք վստահում կուսակցություններին կամ ընտրական համակարգին, սովորաբար շատ ցածր արդյունքներ ենք ստանում։ Առանձին դեպքերում միանիշ վստահությունը կարող է լինել միանիշ։ Սակայն երբ որ փաստորեն երբ որ մենք հարցրեցինք, արդյոք կարևորում եք այդ ինստիտուտների գոյությունը, ոչ թե կոնկրետ գոյություն ունեցող այսօրվա ինստիտուտը, այլ ընդհանրապես այդ ինստիտուտի գոյությունը համակարգի գործառության համար, նորից ստացանք, որ մեր հարցվածների մեծամասնությունը հավատացած են, որ անթույլատրելի է այդ ինստիտուտների վերացումը։ Վերջին եւ կարծում եմ ամենակարևոր հանգամանքը կամ հարցերի խումբը, որի միջոցով մենք փորձեցինք հասկանալ հավատարմությունը ժողովրդավարությանը եւ ժողովրդավարական սկզբունքներին, դա ժողովրդավարության առանցքային արժեքների նկատմամբ նախընտրությունը փորձեցինք դնել նժարի վրա այլ բարիքների կողքին, ինչպիսիք են օրինակ ազգային անվտանգությունը կամ սոցիալական բարեկեցությունը կամ տնտեսական զարգացումը։ Եվ ահա այս պարագայում էր, որ տեսանք, որ իրականում անգամ այն հարցվողները, ովքեր շարունակաբար թե իրենց աջակցություններին հայտնեն ժողովրդավարության ընդհանրապես, թե որպես կառավարման այլ ընտրանքի ձև նախընտրել էին ժողովրդավարությունը, թե անթույլատրել էին համարել ժողովրդավարության համար կարևոր ինստիտուտների գործունեությանը խոչընդոտելը, հաճախ իրենց համար ավելի կարևոր առաջնահերթություն կամ երկրի համար ավելի կարևոր առաջնահերթություն սահմանեցին տնտեսական զարգացումը, սոցիալական ապահովությունը, ազգային անվտանգությունը, իսկ օրինակ նույն խոսքի ազատությունը կամ հավաքների ազատությունը ավելի պակաս հաջողվեց։ Կարծում եմ, սա լավ արտացոլում է ոչ միայն մեր կողմից հարցված մարդկանց տրամադրությունները, այլ մեր հասարակություն գոյություն ունեցող ընդհանուր իրավիճակը առայն, որ իհարկե ժողովրդավարությունը նախընտրելի է եւ կարեւոր է, սակայն մի զգալի հատված դա ստորադասում է այլ արժեքներին։ Այս հետևության կիրառական միգուցե կամ պրակտիկ նշանակությունը այն է, որ երկընտրանքի դեպքում, երբ որ իրենց առաջարկվի օրինակ բարեկեցություն, թե խոսքի ազատություն, հավանաբար հասարակության մի զգալի մասը պատրաստ կլինի դա զիջել հանուն բարեկեցության։ Ամենևին նկատի չունեմ, որ սա տեսանելի է միայն Հայաստանում, երևի ամենահայտնի օրինակը նման դեպքի Միացյալ Նահանգներն է, երբ որ 2001 թվականի սեպտեմբերի 11-ի հարձակումից հետո ազգային անվտանգության պատրվակով կարողացավ էական համարապակումներ մտցնել քաղաքական եւ քաղաքացիական ազատությունները։